Ողջույն բոլորին, բարդ իրոչը, հրաշալի մեր փառաբանության ծառայության համար, մարգարեական խոսքի համար, որ Տերը խոսեց մեզ մեր Քրոջ միջոցով, նաև աղոթների համար։ Բարդ իրոչը, որ Տերը հավատարիմ է իր խոսքին, իր խոստումներին եւ շարունակում աղոթնել մեզ, շարունակում է իր տունը կառուցել, պատրաստել մեզ իր հավիտենական փառքը ժառանգելուն, իր հավիտենական կյանքին։ Ու թեև ասենք նորից մենք այն օրերում ենք, որ որոշակի վիրուսի հետ կապված, հիվանդության հետ կապված, նաև կարանտինի հետ կապված, փակ սահմանների, տնտեսական եւ այլ հարցերով անհանգստություն ունենք, դժվարություններ ունենք, նեղվածություններ ունենք, բայց միևնույն ժամանակ նայելով Աստծո գործին, Աստծո ընթացքին հասկանում ենք, որ Աստված մեծ բան անում, մեծ գործ անում։ Ու ինչ որ Տերը խոսել էր ու խոսում է, Աստված հիմա իրականացնում է, փառք Իրան։ Ես եմ նաև շնորհակալություն ասեմ բոլոր նրանց, ովքեր հավատարմորեն շարունակում են այս օրերին մնալ Տիրոջ կամքի մեջ, մնալ Տիրոջ խոսքի մեջ, նայել Տիրոջը, չնայել զուտ երկար ժամանակավոր հարցերին, խնդիրներին ու շատ զորավոր, շատ տեղին մարգարեական խոսքով Տերը նաև այսօր հորդորեց այդ գարնան, այդ զարթոնքի, սիրո, փառաբանության հարաբերությունը իր հետ անցնելու, ոչ թե ընկճվելու, նեղվելու, ճնշվելու կամ վախենալու։ Նաև ուզում եմ հատուկ նշեմ նրանց, ովքեր շարունակում են աջակցել Տիրոջ տունը, իրենց նաև աղոթքներով, հորդորական խոսքերով, շատ պարբերաբար մենք խոսք ենք ունենում տարբեր տեղերից, ովքեր քաջալերում զորացնում են թե մեզ, թե իրար, նաև նրանք, ովքեր իրենց ունեցածով, թե տասնորդի, թե զոհաբերությանը ծանրի ձևով շարունակում են օրհնել, հավատարմորեն աջակցել, որպեսզի Տիրոջ տունը պաշար ունենա եւ Տիրոջ գործը կարողանա շարունակվել։ Տեր օրհնի եւ առատապես ավելացնի բոլոր հավատարիմներին։ Բարդ Տիրոջը։ Եթե նկատել ենք վերջին ժամանակները շատ ավելին է այդպես անհանգստությունը եւ հարցադրումները, արդյոք հիմա է վերջը, արդյոք հիմա է Տիրոջ գալուստի ժամանակը, հիմա է Տերը գալիս է, ինչ է կատարվում կամ ինչ ժամանակ ենք ապրում հիմա։ Ու կարծում եմ շատ ճիշտ են այդ հարցադրումները, շատ կարեւոր են հարցադրումները եւ պետք կլներ, որպեսզի վաղուց այդ հարցադրումները ավելի շատ եւ ավելի մանրամասն ընտրվեին, որտեվ մարդիկ, ժողովուրդը, անհատը, որը հետևում է ժամանակին, ավելի ստույգ է լինում, ոչ ուշանում է, ոչ շտապում է։ Ճիշտ ինչպես Աստված ոչ ուշանում է, ոչ շտապում է։ Ու կարևոր է հասկանալ, Աստծո ժամանակը, Աստծո ժամանակային նկարագիրը, ինչ է անում Աստված, ինչ է տեսնում Աստված, եւ հասկանալ հիմա ինչի ժամանակն է։ Իդեպ Տեր Հիսուսը երբ որ երկրի վրա էր, փարիսեցիներին հանդիմանում էր նաև այն բանում, որ իրենք կեղծավոր էին, ասում էր կեղծավորներ, դուք ինչ է երկրի երեսը, ամպերը, բնությունը քննել գիտեք, ժամերը, ժամանակները թագավորության չի կարողանում քննել։ Ու այդ հանդիմանությունը կեղծավորներ նշանակում էր, որ իրանք լավ էլ հասկանում էին ինչի ժամանակն է, որտեղ մարգարեությունները բոլորը խոսում էին, որ Տիրոջ իր երկիր, իր ժողովուրդ այցելելու ժամանակն է, Աստված պիտի գա իր Իսրայելին, պիտի այցելի իր ժողովրդին, դա ասում էր Եսային, դա ասում էր Երեմիան, Զաքարյան, Մաղաքյան, նույնիսկ Հակոբն էր մարգարեացել դրա համար։ Գիշենք, երբ որ Հակոբը Նահապետը, իրենց հայրը, մահամերձ էր եւ իր որդիներին կանչեց, 12 որդիներին, որոնց նաեւ օրհնեց եւ մարգարեական խոսք ասեց, որը թե վերաբերում էր իրենց ներկային, թե իրենց ապագային եւ իրենց դերին, ոչ թե որպես մարդիկ, այլ նաեւ իրենց դերը ընդհանրապես Իսրայելի պատմության մեջ, Աստծո ծրագրի մեջ, Հուդային մարգարեանալուց Սնդոց 49-ում ենք կարդում, կարող եք առանձին հետո ուսումնասիրեք, Հուդային մարգարեանալուց ասաց, որ իշխանությունը Հուդայից չի անցնի, քանի դեռ չգա Շելովը, կամ նա, կամ խաղարարը թարգմանված է, կամ նա ում արժանի է դա, կամ ում պատկանում է դա։
Ու այս մարգարեությունը խոսում էր այն մասին, որ Հուդան պետք է իշխանություն ունենա, ու կունենա մինչև այն ժամանակ կխլվի իրանից կամ կկորցնի այդ իշխանությունը, երբ որ կգա նա ում արժանի էր այդ իշխանությունը։ Շատ տենց մի քիչ խուճուճ մարգարեություն էր հրեաների համար, բայց հրեա ռաբիները հիմնականում բոլորը համաձայն էին, որ մարգարեությունը Մեսիայի մասին է։ Մեսիան, որ պետք է գա Հուդայի ցեղից, եւ կգա այն ժամանակ, երբ որ Իսրայելի իշխանությունը կորցված կլինի։ Ու իրոք պատմական այն իրադրությունը, երբ որ եկավ Հիսուսը, յուրահատուկ էր այն իմաստով, որ մինչև այդ Իսրայելը պահել էր իրավունքը իր օրենքը իշխանությունը կատարելու։ Բայց երբ որ հռոմեացիները գրավեցին Պաղեստինը եւ Հրեաստանը դարձավ Հռոմի մի մասը, ի տարբերություն նախորդ ասորիների, բաբելոնցիների եւ մյուսների, եգիպտացիների, հա, շատեն են գրավել Իսրայելը։ Իսրայելը շատ անգամ գերության մեջ եղել, շատ անգամ ծանր վիճակներում ա եղել, բայց այն ձևով, երբ որ գտնում էին հռոմեական իշխանության ներքո, այդպես չի եղել։ Միակ ժամանակն էր պատմության մեջ, որ Իսրայելին արգելվեց իրականացնել իրենց օրենքի ամբողջականությունը, օրինակ մահապատիժը, հա, Իսրայելը իր օրենքով իրավունք ուներ եւ պարտավոր էր նույնիսկ մահապատժի ենթարկելու որոշակի մարդկանց հանցանքների, ինչպիսին օրինակ մարդասպանությունն էր կամ սուտ մարգարեն պետք է քարկոծվեր, վատ որդին, հա, իր ծնողներին այդպես նախատինք բերող որդիները պետք է իրավունք կար։ Բայց հռոմեացիները զրկեցին Իսրայելից այդ իրավունքը ու դա էր պատճառը, որ երբ որ Հիսուսին պիտի մահվապատժի ենթարկեին, հրեաները իրենք թեև վճռում կայացրեցին, հանապետը եւ իրենց ժողովքը որոշում կայացրեցին, որ մահվան արժանի Հիսուսը, բայց իրավունք չունեին իրենք սպանելու, պիտի տային Պիղատոսին, Հռոմի ներկայացուցիչին, որպեսզի մահապատիժ իրականացներ, որտեղ Իսրայելը կորցրել էր իր իշխանության իրավունքը։ Ասում են պատմիչները, հրեապատմիչներն ասում են, որ առաջի դարի առաջի քառորդ այդ 15-20 այդ թվականների ընթացքում, երբ որ Հռոմը գրավեց Պաղեստին եւ զրկեց Իսրայելին իր իշխանությունից, հրեաների մեջ աղաղակ կար, ու աղաղակը սա էր, ասում էր, որ իշխանությունը վերցվել է, բայց Մեսիան չի եկել, Փրկիչը չի եկել։ Ու նույնիսկ հրեակ շատ կանայք սպասում են, որ գուցե իրենք լինեն այդ կույսը, որը կծնի իրանց Փրկչին։ Մեծ ակնկալիք կար։ Դա համար Հիսուս ասում էր, կեղծավորներ, ո՞նց չեք կարդում, ո՞նց չեք հասկանում ժամանակները, որտեղ բոլոր մարգարեությունները խոսում էին այդ ժամանակի համար, որ պիտի կատարվի։ Նույնիսկ իր աշակերտները, երբ որ Էմաուս էին գնում, երկուսը հիշում եք, Հիսուսը մոտեցավ, ասեց, ինչ եք խոսում իրար հետ, ծաղրեցին Հիսուսին, ասեն, մենակ դու ես, որ տեղյակ չես ինչա կատարվել, ոնց, չգիտես ինչա կատարվել, այդ Հիսուսը այդ ամբողջ աղմուկա կատարվում, այս քանի օր այս ինչ խնդիրները սպանեցին իրան, մենք էլ գիտենք ինքն է Մեսիան, մենք էլ գիտենք ինքն է Փրկիչը։ Հետո լի քիչ է, ինչ որ մի կանայք ասել են, իբր թե կենթանի է նորից, հարություն առել։ Չգիտենք, գնում ենք։ Ու Հիսուսը իրենց հետ սկսեց քայլել, ասեց, ոնց որ իրենք ծաղրեցին Հիսուսին, չիմանալով որ Հիսուսն ասին անտեղյակի մեկը, Հիսուսն էլ ասեց, դուք էլ սրտով ծանր եք հավատալու մարգարեներին ու ինչ որ Աստված ասել է։ Ու սկսեց մեկնել, բացատրել, որ այդտենց պետք էր, որ հենց Մեսիան պետքա մահանար, Մեսիան պետքա չարչարվեր, այդպես գրված է, Եսային ասում այդպես, Երեմիան ասում, մյուսներն են ասում, մարգարեներն են ասում, Սաղմոսներն են ասում, Դավիթն է ասում, Մովսեսն է, վերջը ողջ հին ուխտը խոսում է դրա մասին։ Այսինքն ժամանակները հասկանալ, կարդալը կարևոր էր, ու հիմա էլ կարևոր է։ Հիսուսը Երուսաղեմին ասեց, Երանի ճանաչեիր այցելության ժամանակը։ Երանի թե Աստծո ժողովուրդը ճանաչի, հասկանա Աստծո այցելությունը ու իր ժամանակը։ Ու հիմա նայելով ինչ որ կատարվում է ամբողջ աշխարհում, թե եկեղեցու կտրվածքով, թե աշխարհի կտրվածքով, կարող ենք ասել Աստված այցելում է իր ժողովրդին, իր աշխարհին։ Ես եմ առաջի այցելությունից հատված նայենք միասին ու տեսնենք ինչպես է դա նաև կանխատեսել ընդհանրապես իր այցելությունները։ Որտեղ Աստված նույն ձևով է միշտ այցելել։ Ինքը դա իր սովորությունն է, տենց ասած, ինքը նույն ձևի է գալիս, որpիսի մենք ճանաչենք իրան, ինքը ճանաչելի է, ինքը չի ուզում տենց գա անճանաչելի։ Շատերը մտածում են, որ Տերը ասել է, որ գալու է գիշերվա գողի պես։ Այո, բայց ում համար։
ոչ նրանց համար, ովքեր սպասում են իրեն։ Եբրայեցիների թղթում ասում առաջի անգամ եկել է այդպես, բայց երկրորդ անգամ գալու է փրկելու նրանց, ովքեր սպասում են իրեն, հա։ Նրանց համար, ովքեր սպասում են, իրանց համար գողի պես չի գալու։ Պողոս Թեսաղոնիկեցիներին ասում է այդ օրը դուք քնած չեք, դուք խավարինը չեք, որ ձեր վրա տենց խավարի պես անսպասելի գա։ Այսինքն Աստված պիտի խոսի, Աստված հայտնի է լինելու իր գալստով։ Ճիշտ ինչպես Տերը օրինակ բերեց, ինչպես եղավ Նոյի օրերը, չէ՞։ Ու հետո ջրեղը եկավ անսպասելի, ում համար։ Ոչ Նոյի համար։ Անսպասելի եկավ մնացած բոլորի համար, բայց ոչ Նոյի եւ իր ընտանիքի համար։ Նոյի համար հակառակը սպասելի էր, այնել երկար սպասված էր։ 120 տարի տապան էր կառուցվում, ու 120 տարի սպասվում էր այդ գալուստը։ Ու հիմա էլ այդ գալուստը չի լինելու անսպասելի, ակնթարթ, այնց ակնթարթի մեջ հափշտակությունն է լինելու, բայց ոչ թե գալուստի իրականությունն է, գալուստի նշանները։ Հակառակը Տերը հնչեցնելու է, Տերը հայտնելու է, ես գալիս եմ, խոսելու է, իրեն սպասողները տեսնելու են այդ նշանները, որ Տերը գալիս է։ Սպասողները չեն տեսնելու, չեն հասկանելու եւ իրենց աչքերից ծածկվելու է գալուստի նշանները։ Ու կարևորը Տեր ուզում է մենք լինենք այդ տեսնողներից, հասկանանք նշանները, զանազանենք այդ նշանները, որոնք խոսում են իր գալստի մասին։ Ուզում ընթերցենք Մատթեոսի ավետարանի 21-րդ գլխից, դա Հիսուսի մուտքն է Երուսաղեմ, ու ինչու Մատթեոսից։ 4 ավետարաններն էլ խոսում են Հիսուսի մուտքի մասին Երուսաղեմ։ Մատթեոսը յուրահատուկ ձևի է մուտքը նկարագրում, դրան կապելով թե 5 կտականի մարգարեությունների հետ, այն խոստումների, այն նկարագրերի, որ Աստված տվել էր իր գալուստի համար, եւ ինչպես է Հիսուսը այդ բոլոր խոստումները, պատկերները, սիմվոլները, հա, նկարագրեր իրականացնում իր գալուստով։ Եվ բաներ, որոնք առաջին գալստի ժամանակ չարվեց կամ չիրականացվեցին, որտեղ դրանք խոսում են դեռ երկրորդ գալստի մասին։ Կարծես դրանով Տերը ասում է, որ սրանք կլինեն այն երբ որ կգան վերջին անգամ, երկրորդ անգամ դա նրա համար է։ Պիտի ընթերցեմ Մատթեոսի 21-ի 4-ից 15-ը։ Այս ամեն բաները եղան, որպեսզի կատարվի մարգարեի խոսքը, որ ասում է, ասեք Սիոնի աղջկան, սա Զաքարիայի 9-րդ գլխից է, Ահագոտ հագավոտ քեզի է գալիս հեզ եւ էշի վրա նստած եւ էշի ձագի ավանակի վրա, ու աշակերտները գնացին ու ինչպես Հիսուս իրենց պատվիրել էր արեցին եւ բերեցին էշին եւ ավանակին եւ նրանց վրա իրենց հանդերձները դրեցին եւ Հիսուսը նստեց իրենց վրա եւ ժողովրդից շատերը իրենց հանդերձները ճանապարհի վրա փռեցին եւ ուրիշներն էլ ծառերի ճյուղեր էին կտրում եւ ճանապարհի վրա տարածում էին եւ մարդիկ ովքեր արչեվից եւ հետևից գնում էին աղաղակում էին եւ ասում էին Օվսաննա որդի Դավթի օրհնալ է նա որ Տիրոջ անունով գալիս է Օվսաննայի բարձունս ու երբ նա Հիսուսը այսինքն Երուսաղեմ մտավ ամբողջ քաղաքը շարժվեց եւ ասեցին ով է սա եւ մարդիկ ասեցին սա Հիսուս մարգարեն է Գալիլեայի Նազարեթից եւ Հիսուսը Աստծո տաճարը մտավ եւ դուրս հանեց ամեն նրանց որոնք տաճարի մեջ ծախում էին եւ առնում էին եւ ստակ փոխողներին կամ գումար փոխողների սեղանները եւ աղոնի ծախողների աթոռները կործանեց եւ ասեց նրանց գրված է թե իմ տունը սաղոթքի տուն պիտի կոչվի բայց դուք սա հավազակների ворջ արեցիք եւ տաճարի մեջ կույրեր եւ կաղեր եկան իրեն եւ բժշկեց նրանց եւ քահանապետները դպիները երբ տեսան նրա արած հրաշքները եւ մանուկների որոնք տաճարի մեջ աղաղակում էին եւ ասում էին Օվսաննա որդի Դավթի բարկացան եւ որ տեսան բարկացան շատ անգամ ծաղկազարդին խոսում ենք Հիսուսի մուտքի մասին ու մենք ոնց որ ծաղկազարդին ենք հիշում որ Հիսուսը նման բան արել մտել է Երուսաղեմ կարծես հենց պատմական շեշտն է այստեղ որ մի օր Հիսուսը մտավ Երուսաղեմ բայց պետք է հասկանանք որ ինքը ոչ միայն պատմական արժեք ուներ բուն հենց հрьяաների համար նաեւ մեր համար բայց նաեւ հոգեվոր արժեք ունի որտեղ ինքը նկարագրում է ընդհանրապես Տիրոջ գալուստը, Տիրոջ վերադարձը, Տիրոջ մուտքը իր տուն, իր աշխարհ, իր քաղաք, իր երկիր, իր ազգի մեջ։ Ու պետք է հասկանալ ինչ էլեմենտներ է այստեղ Մատթեոսը առանձնացնում ավետանիչը, որպեսզի ընդգծի այդ կարևոր տարրերը կապելով իրան թե
անցյալի խոստումների հետ այն որ մարդիկ պետքա տեսնեին որ սա կատարվում է ուրեմն սա այն է ինչ որ ասվել է որպեսզի ճանաչեին այդ գալուստը եւ թե մեզ պատրաստելու որտեղ Մատթեոսը նաեւ գրում էր 24 գլխում մի քիչ հետո պիտի ասեր ինչպես են լինելու երկրորդ գալուստը նշանները ինչպիսին է լինելու ու ճիշտ առաջի գալուստը պատրաստում էր երկրորդ գալստին առաջի բանը տեսնում ենք որ ամեն ինչ Հիսուս անում էր հստակ մարգարեների համեմատ այսինքն իր լսարանը իր տեսարանը իր ժամանակակիցները պետք է հասկանային օ սա էս մարգարեությունն է սա այն մարգարեությունն է այսինքն իր գալուստը եթե մարգարեությամբ ասված էր արդեն կանխատեսելի էր արդեն անսպասելի չէր, արդեն սա ինչ կատարվեց չգիտենք, սա ինչու կատարվեց չգիտենք, չէ, շատ լավ էլ հստակ պետքա ճանաչելի եւ հասկանալի լիներ։ Մաղաքյան, Զաքարյան, Սաղմոս 118-ը, Եսայի 62-ը խոսում էին այդ մուտքի մասին, որ կաղակ են Օվսանն օրհնյալա Տիրոջ անունով եկողը, Սաղմոս 118-ն էր ասում, Զաքարյան նկարագրում էր, որ ավանակի վրա կգա հեզ խաղաղությունով Եսայի 62-ը դրանք բոլորը խոսում էին այդ մասին։ Բայց միևնույն ժամանակ իրանք բնութագրում էին, նկարագրում էին մի հատ պատմական իրենից առաջ իրականություն, որը հрьяաների համար հասկանալի էր։ Մեզ համար շատերս որ ուղղակի ընթերցում ենք Երուսաղեմ, Հիսուսը մտավ Երուսաղեմ, տենց արտասովոր ոչինչ չենք տեսնում դրանում։ Բայց որոշակի արտասովորություն կար։ Ինչու՞մ էր արտասովորությունը։ Դրանից դեպքերից մոտ 1000 տարի առաջ, ու ավելի ստույգ մեր թվարկությունից առաջ 1010 թվականին Դավիթը դարձավ թագավոր։ Օծվեց Իսրայելի վրա որպես թագավոր եւ 40 տարի թագավորեց։ Ու առաջի բանը, երբ որ տեսնում ենք Դավիթը օծվեց, վերցրեց Երուսաղեմը։ Առաջի բան իր օծությունից հետո, առաջի այդ խնդիրը, որ ինքը լուծեց, Աստծո քաղաքը, Աստծո տունը կամ իր տունը, իր քաղաքը, այդ կենտրոնը կառուցեց, մայրաքաղաքի, Աստծո քաղաքի գաղափարն էր։ Դրա համար կարծում եմ հետո նաև Աստված Դավիթին տվեց տան գաղափարը, այդպես գրված որ Աստված Դավիթին տվեց գաղափարը, որովհետև սրտում ուներ Աստծո քաղաքի գաղափարը, Աստծո ժողովրդի, Աստծո կենտրոնացման, նկարագրի, չգիտեմ, երևալու դրսևորման Աստծո քաղաքի միտքը, դրա համար նաև ունեցավ Աստծո տան, Աստծո տաճարի միտքը։ Բայց երբ որ Դավիթը գրված է, կարդում ենք դրա մասին երկու տեղում, մնացորդացում եւ թագավորացում, երկրորդ թագավորաց 5-րդ գլխում ենք կարդում, Դավիթի թագավորոցվելը, 5-ից 7 խոսքեր նկարագրում են Երուսաղեմը մայրաքաղաք դարձնելը։ Մի տարօրինակ բան կա այնտեղ։ Տարօրինակ այն իմաստով, որ հрьяաները իրենք էլ այդ նկարագիրը շատ զգուշությամբ են անդրադարձել, նույնիսկ մնացորդած գրքում շատ կարճ է իրան անդրադառնում։ Մի բան շատ տարօրինակ է, ու սա է։ Մայրաքաղաքի գրավումը, մայրաքաղաքի ձեռքբերումը ամենակարևոր իրադարձություններից մեկն է պատմականորեն։ Եթե նայենք մենք ասենք մեր շուրջը, մեր պատմական իրադարձություններին, օրինակ Շուշիի գրավումը ինչքան կարևոր էր մեզ համար, հա, չգիտեմ, Բերլինի գրավումը, այդ մայրաքաղաքների գրավումները միշտ կարևոր են եղել։ Չգիտեմ, Կոստանդնուպոլիսի անկումը, մենք ասում ենք անկում, օրինակ թուրքերը դա գովում են որպես գրավում, իրանք գրավեցին այդ մեծ միշտ այդ մայրաքաղաքների գրավումները կամ վերցնելը, այդ դարձնելը մայրաքաղաք, իրանք կարևոր իրադարձություններ են։ Բայց թագավորաց գրքում այնք երկու խոսք է գրված, երկու համար ընդամենը տրվել դրան։ Ու այն էլ մի քիչ անհասկանալի։ Ուրեմն պատմությունը այսպես է, որ այդ քաղաքը Հեբուսացիների քաղաքն էր։ Հեսուի ժամանակ Հուդան չկարողացավ այդ քաղաքը գրավել, այդ քաղաքը մնաց որպես Հեբուսացիների քաղաք։ Բարձրաբնակների քաղաք, տենց ասած, լեռնաբնակների քաղաք։ Ու երբ որ Դավիթը թագավոր դարձավ, առաջի բանը գնաց Երուսաղեմը վերցնելու։ Ճիշտ ոնց որ միշտ ունեցել է իր սրտում այդ քաղաքը Տիրոջը դարձնելուն։ Ուրեմն պատմականորեն հայտնի է, որ Հեբուսացիների այդ քաղաքը նաև սուրբ քաղաք էր իրենց համար, հոգևոր կենտրոն էր, հայտնի կենտրոն էր։ Ու Դավիթը երկու բան լուծում էր դրանով։ Մեկ չէր հանդուրժում այլ պաշտամունք Իսրայելի մեջ, այլ սուրբ ճակերտավոր քաղաքի, որը ոչ Աստծո, ոչ Յահվեինն է, հա, ներկայությունը, այլ դա հնազանդեցնում էր, հպատակեցնում էր Տիրոջը, դարձնում էր Յահվեինը։
Սա նման է Պողոսի խոսքերին երկրորդ Կորինթացիներին, որ ամեն բարձր բաները գերի ենք դարձնում Քրիստոսի հնազանդությանը։ Ճիշտ է Դավիթի միտքն էր, Դավիթի սիրտն էր, հնազանդության բերելու այդ հեբուսացիների, այդ լեռնաբնակների, այդ մեծամիտների, այդ չգրավվածների, այդ ամրությունը իրանց ճակերտավոր սուրբը, իրանց աստվածներին, իրանց Աստծուն պատկանող դարձնելու կենթանի Աստծունը։ Ու ամեն Աստծուն փնտրող, Աստծուն սիրող մարդու միտքը պետք է լինի սա, ամեն բան, ինչը հնազանդված չի Տիրոջի իմ կյանքում, ինչը այլ պաշտամունքը քան Տերը, պետք է հնազանդեցվի, բերվի Տիրոջ պաշտամունքի տակ, Տիրոջ հնազանդության տակ։ Նկարագրի մյուս խնդիրը սա է, որ ոչ մի նետի, թրի, զենքի, կռվի, աղաղակի, այրան պատկեր չկա։ Ինչու՞։ Որտեղ փաստացի իրականում Դավիթը խաղաղության մտավ քաղաք։ Երուսաղեմը դրա համար էլ կոչվեց հետագայում խաղաղության քաղաք եւ մեկնաբանվում է որպես Շալոմի Երուսաղեմ խաղաղության քաղաք, որտեղ իր մայրաքաղաք դառնալը, իր Դավիթի վերցնելը եղել է խաղաղությամբ, առանց պատերազմի, առանց որևէ կրակոցի, նետարցակման կամ այլուն թափելու։ Եվ որ Դավիթը գրված է իր ժողովրդը մոտեցավ Երուսաղեմին, այդ հեբուսացիների քաղաքին, հեբուսացիները ասացին դու կարող ես մտնել, այսինքն կռիվ չենք անի քո հետ, խաղաղությամբ կտանք, միայն թե ու պայման դրեցի։ Ու հիմա Հիսուսը կրկնում է, ինչ որ Դավիթը արեց, խաղաղությամբ եկավ Երուսաղեմ։ Գիտեք, որ անցյալում թագավորները, եթե կռվով էին գնում էին ձիերով, չէ, զենքով, եթե խաղաղությամբ գալիս էին ավանակով։ Հիսուսը ճիշտ կրկնում է Դավիթի մուտքը Երուսաղեմ, ինչպես Դավիթը խաղաղությամբ մտավ Երուսաղեմ, առանց կռվի, առանց այդունի, առանց մահվան մտավ, նույնիսկ ավելին Դավիթը երթում արեց եւ ուխտ կնքեց իր մարդկանց հետ եւ հեբուսացիների հետ եւ ասեց ով որ հեբուսացու վնասեց իր վիզը կտրվի իրան կվնասենք, հա, այդքան կարեւոր էր խաղաղության պահպանումը, որ իր մայրաքաղաքը, Աստծո մայրաքաղաքը առանց այրան դառնար այդ, այրան գնով չդառնար մայրաքաղաք, խաղաղությամբ դառնար, որտեղ ինքը խաղաղության իշխանն է։ Նա որ պետքա իշխի, նա որ պետքա թագավորի իր տանը, իր քաղաքում, որ այդ քաղաք խաղաղության քաղաք է, ոչ թե այրան։ Մեկ սա էր, որ Հիսուսը խաղաղությամբ մտավ, որպեսզի կրկներ Դավիթի մուտքը, խաղաղության մուտքը Երուսաղեմ։ Բայց ավելին կար։ Հետագիրը Հիսուս ասում էր, որ կգա ժամանակ թշնամիները պարիսպներ կանեն քո դեմ, քեզ կայր։ Միշտ քաղաքի թշնամիներն են եկել կռվով։ Բարեկամները, հա, նրանք ովքեր լավ նպատակներ ունեցել միշտ եկել են խաղաղությամբ, ու Դավիթը դրանով այդ խաղաղությամբ գնաց։ Բայց մյուս խնդիրը սա էր, որ հեբուսացիները խաղաղությամբ հանձնելու համար պայման դրեցին։ Պայմանը սա էր, կարող եք ընթերցել հետագայում երկրորդ Հակոբոս 5-րդ գլխում, որ մենակ թե կաղեր ու կույրերը չմտնեն քաղաք։ Դու կարող ես գալ, բայց առանց կաղերի ու կույրերի, որտեղ ինքը սուրբ քաղաք էր։ Ինքը սուրբ ոչ թե աստվածային սրբության, այլ թեկուզ հեբուսացիների համար։ Հա, իրանք դե բնական է Երուսաղեմ շրջապատված էր, Հուդայի մեջ էր, Իսրայելն էր բնակվում, արդեն քանի 100 տարի հրյաներն էին ապրում, հա, հասկանում էր թշնամին, հեբուսացիները հասկանում են, որ վաղ թե ուշ մեկը հրյաները տիրելու են, հրյաները վերցնելու են, որ մեկը իրանք երկար չեն կարողանալու ամրությունները պահեն։ Սա նաև նման է նրան, որ եւ որ մեր կյանքը դառնում է Տիրոջինը, ի վերջո թշնամին ոչ մի ամրություն չի կարող ունենալ այնտեղ, որովհետեւ Տիրոջ ներկայությունը չգիտեմ, կտոր առ կտոր, չեմ ասում մետր առ մետր, որտեվ դա մեր ներսի իրականությունն է, հա, կտոր առ կտոր Տիրոջ ներկայությունը գրավում է։ Հա, ամբողջ Տիրոջինն է, ոնց որ Իսրայելին ասաց երկիրը քոնն է, քեզ եմ տվել, բայց պետք է գրավես, կտոր առ կտոր գրավես։ Ճիշտ այդպես, մեր կյանքը Տիրոջինն է, բայց կտոր առ կտոր է Տիրոջ ներկայությունը գալիս այդ կյանքի մեջ։ Ու հիմա այս հեբուսացիները պայման են դնում, որ առանց կույրերի ու կաղերի Եվ դրա համար գրված է, որ կույրն ու կաղը չմտան, որտեղ Դավիթը արհամարեց իրանց, մերժեց իրանց, անտեսեց իրանց։ Կամ եբրայերեն բառը, որ գրված է ատեց բառը ոչ թե չարության, ատելության զգացումն է, միշտ մերժման զգացումն է, հա։ Աստված ասում էր Հակոբին սիրեցի, բայց Եսավին ատեցի, ոչ թե չար
զգացում ունի ատմա, այլ մերժեցի, սրան ընդունեցի, նրան չընդունեցի։ Ու այդ Դավիթը ոնց որ ոչ թե գրված ատեց կույրերին եւ կաղերի նրա պատճառով որ ինքը տենց չար սիրտ ուներ իրանց հանդեպ, այլ այս փոխանակման մեջ, խաղաղության մեջ, հա, խաղաղությամբ քաղաք մտնելու փոխանակման մեջ անտեսեց, արհամարեց, մերժեց կույրերին ու կաղերին։ Ու հիմա Մատթեոսը հատուկ նշում է, որ 1000 տարի անց իսկական Դավիթը, իսկական սիրելին Աստծո եկավ այդ քաղաքը խաղաղությամբ ու ոչ թե անտեսեց կույրերին ու կաղերին, ոչ թե մերժեց իրանց, որ ինքը ընդեղ լինի, հակառակը վերցրեց իրանց համար եկավ։ Դա որ կույրեր ու կաղեր բերեցին ու ինքը ինչ արեց, բժշկեց իրանց։ Ու դրա համար տունը լցվեց փառաբանությունով, մանուկները սկսեցին ուրախանալ, հրճվել, փառաբանել, գոհանալ։ Ու այն Օվսաննա օրհնյալա Տիրոջ անունով եկողը իրականացավ մեկ այլ ձևով, որ երբևէ Իսրայելի կյանքում չէր եկել։ Ու սա նշան էր, որ այս Դավիթը ուրիշ Դավիթ է։ Այս Դավիթի որդին տարբեր է այն Դավիթից, հա, իր սերունդից է, հա, իրապես եկել է խաղաղության, բայց եկել է թե ուղղելու Դավիթի սխալը, որը հանուն այդ խաղաղության զոհեց կույրերին, կաղերին, այդ մերժվածներին, կարիքավորներին, պակասերներին, ճիշտ ասելով, ոնց որ նշանակեր Աստծո քաղաքում իրանք տեղ չունեն։ Հիսուսը եկավ ասեց, չէ, բոլորը տեղ ունեն։ Իմ տունը, աղոթքի տուն պետք է լինի բոլորի համար, բայց դուք ավազակների ворջ չեք արել։ Մեկ Հիսուսը հիշատակեց Եսայից եւ Երեմիայից երկու տարբեր համարներ։ Ինչ է այնքը մեր համար կարևոր։ Սա այցելության նկարագիրն է։ Խաղաղությամբ եկավ, ճանաչված, ընկալված, եկավ որպեսզի իր տունը դարձնի աղոթքի տուն բոլորի համար, որտեղ բոլորը ընդունված են։ Նույն այդ կույրերն ու կաղերն են ընդունված։ Ավելին, այդ աղոթքի տանը, այդ իր փառքի, գովեստի, ներկայության տանը կույր ու կաղ չի մնա, որովհետև իրանք փոխվեցին, հա, կույրերը տեսան, կաղերը քայլեցին, որովհետև Հիսուսը բժշկեց իրանց։ Հետո տեսնում ենք 15-րդ խոսքում քահանայապետները, դպիրները տեսան նրա արած հրաշքները, հա, այսինքն մենակ այդ չէր, որ էլի բաներ եղան, հա, որովհետև միշտ Աստծո տունը, տաճարը հիմա էլ, եթե գնանք հայառաքելական եկեղեցի կամ միշտ կարիքավորներ կան, մուրացկաններ կան, չէ, անդամալույցներ կան, կույրեր կան, միշտ նման մարդիկ կան, կարիքավորներ կան, որոնք ընդեղ են, Աստծո տան մոտ են, ակնկալելով եկողների, չէ, հայցելով իրենց ողորմածությունը։ Ու հիմա Հիսուսը դարձնում է այդ ողորմածության տունը փառաբանության տուն, դարձնում է զորության տուն, հրաշքի տուն։ Այն ինչը Դավիթը չարեց։ Դավիթը ճիշտ ոնց որ նման մարդկանց համար մերժման քաղաք դարձրեց, մերժեց իրանց, Հիսուսը իրանց ընդունման, բժշկության, վերականգնման, վերափոխման, փառաբանության քաղաք դարձրեց, կամ իրականություն դարձրեց։ Մի բան նաև ակնհայտ է, որ Հիսուսը այս ամենը անում էր ոչ միայն Զաքարյան կամ Սաղմոսի կամ Հակոբի մարգարեությունը հաստատելով։ Եվս մի մարգարեություն կար Երեմիայի 31-րդ գլխում, որը նորից խոսում էր այդ Օվսաննա Տիրոջ անունով եկողի մասին, բայց ի տարբերություն Զաքարիայի, որտեղ եկողը մարդ թագավորն էր, քո թագավորը գալիս է քեզ, այստեղ նկարագիրը Երեմիայի 31-ում 6-ից 9 խոսքերում արդեն Աստծո անձամբ գալն, Աստված ինքն է գալիս։ Որտեղ որ պիտի գա, որ Եփրեմի լեռան վրա պահապանները պիտի կանչեն կամ դետերը պիտի կանչեն, եւ պիտի ասեն ելեք եւ մեր Տեր Աստծո դեպի Սիոն գնանք, որտեղ Տերը այսպես է ասում. Հակոբի համար ուրախությամբ երգեցեք եւ ազգերի գլխի համար, որ Հակոբն է, ցնծացեք, ձայն տվեք եւ օրհնեցեք եւ ասեք. ով Տեր քո ժողովուրդը Իսրայելի մնացորդին փրկիր, եւ այ ես նրանց հյուսի երկրից պիտի բերեմ եւ նրանց երկրի ծայրերից եւ նրանց հետ կույրը եւ կաղը եւ հղին եւ ծնած կնոջը մեկտեղ պիտի հավաքեմ,
եւ մեծ ժողով պիտի դառնան այստեղ եւ լացելով եւ աղաչանքներով պիտի բերեմ իրենց եւ նրանց ջրերի եւ վտակների մոտ պիտի շրջեմ կամ պտտեցնեմ ուղիղ ճանապարհի մեջ, որի մեջ գայթակղություն չի լինելու, որտեղ Իսրայելին հայր եղա եւ երբեմն իմ անդրանիկս է։ Այստեղ Աստված չի խոսում իր թագավորը որ պիտի գա, Աստված խոսում է որ ինքը պիտի գա։ Ինքը պիտի գա եւ պիտի հավաքի Իսրայելի մնացորդին։ Հետաքրքիր է Պողոս առաքյալը այս Իսրայելի մնացորդ գաղափարը կապում է ապագայի հետ, կապում է երկրորդ գալստյան հետ, որ երբ որ Սիոնից կգա փրկիչ եւ Հակոբի ամբարշտությունը հեռու կանի իրանից, ու այսպես ողջ Իսրայելը կփրկվի։ Խոսում է այդ մնացորդ Իսրայելի մասին, որը կփրկվի Տիրոջ երկրորդ գալստյան հետ։ Իսկ այն Իսրայելը, երբ որ Տերը կգա, կփրկվի, դա Իսրայելի մնացորդն է նաեւ, որը ակնհայտ կտեսնի իր եկող Մեսիային։ Սա գալիքի նկարագիրն է։ Ու այս գալիքի նկարագրի մեջ տեսնում ենք նույն օրտնյալը Տիրոջ աննով եկողը, այդ Օվսաննա փրկություն է նշանակում։ Այս որ կանչում էին Օվսանայի բարձուն, նշանակում էր փրկիր, փրկություն բարձունքից, կանչում էին, որտեղ մտածում էին, «Սա հեսա թագավորն եկավ, պետք է ապստամբություն անի եւ հռոմեացիներից ազատվեն»։ Բայց Աստված ավելի մեծ գործ էր անում։ Ազատում էր իր տունը, որտեղ Աստծո դատաստանը սկսում է իր տնից։ Ու երկրորդ գալստից առաջ էլ Աստված սկսելու է իր տնից ու սկսել է իր տնից։ Առաջի բանը, որ տեսնում ենք, դետերն էին, որոնք պետք է աղաղակեին։ Իր առաջի գալստից առաջ մի դետ եկավ, Հովանես Մկրտիչն էր, որ աղաղակեց, գալիս է, իմ հետևից գալիս է։ Դետեր բարձրացան, հա, այդ 10 կույսերի առակի մեջ նորից գիշերվա կեսում ձայն հնչեց, հա, հնչեցրին, ասին գալիս է Փեսային դիմավորեք։ Ու այս վերջին նկարագիրն էլ դետերի ձայնը լինելու։ Այդ օրը դետ կլինի, դետեր կլինեն։ Կլինեն մարդիկ, ում Աստված բարձրացրել է, կանչել է, տեսնելու։ Դետը նա էր, որ պարսպի վրա էր ու հեռվից տեսնում էր եկող շքախմբին, ձայն էր տալիս, թագավորը գալիս է, տեսնում եմ, հա, ու կարող էր չգիտեմ, ամբողջ մի օրվա ճանապարհ եկող հլը թագավորին տեսներ եւ ձայն տար։ Աստված հիմա բարձրացնում է այդ դետերի ծառայությունը, դա մարգարեական ծառայությունն է, որ նաեւ կապված այն կույրերի հետ, որոնք կույր են ու տեսան տաճարի մեջ, հա, դարձան տեսնողներ, ու արդեն տաճարից դուրս գնացին տանելով այդ լուրը, որ իրանք կույր են ու հիմա ինչ են, տեսնող են, ինչի, որտեվ եկել է Մեսիան, հա, թագավորն եկել է, Աստված եկել է իրանց կյանքի մեջ։ Ես հավատում եմ, որ մյուս նշանը դա մարգարեական ծառայության բարձրացումն է, Աստված բարձրացնում է մարգարեական ծառայությունը իր տան մեջ, որտեվ իր դատաստանը ոչ թե դա պատիժն է, դու լավ ես, դու վատ ես, դա իր գործն է, պատվությունն է, որ Աստված սկսում է ներգրավել, կարգի դնել, հա, կարգավորել իր տունը իր ներսում, այն ինչը մենք բան ենք դարձրել այդպես խառնիճ աղանջ, քանդել ենք, ավիրել ենք, ապականել ենք, փչացրել ենք, չգիտեմ ինչ ենք արել, Աստված գալիս է ու սկսում է կառուցել, վերակառուցել, նորոգել։ Ճիշտ նման է, երբ որ ծնողը գործից գալիս է տուն, տեսնում է երեխաներն ինչ են արել տունը, չէ՞։ Չգիտեմ, կահույկը տեղաշարժել են, ինչ-որ բան կոտրել են, ինչ անում, ասում են մի հատ հավաքվեք հələ։ Դու ես արա, դու են արա, չէ՞, ինչ անում տունը, ծնողը կարգի է բերում։ Ճիշտ այդպես, երբ որ Աստված գալիս այցելության բաներից մեկն այն է, որ ինքը սկսում է կարգադրել, կարգի բերել իր տունը։ Ու առաջի բանը, որ տեսնում ենք այդ կարգի դնելու մեջ, այդ մարգարեական ծառայության վերականգնումն է։ Այսօր եկեղեցին կարիք ունի ու Աստված գործում է, տեսնում ենք այդ մարգարեական ծառայության բարձրացումով։ Ակնկալիքն է բարձրանում։ Հովանես Մկրտչի քարոզչությունը, այդ դետի ծառայությունը ակնկալիքը բարձրացրեց, որ Իսրայելը սկսեց ուրա, ով է, ինչ է, հա, սկսեցին սպասել, ավելին ակնկալել։ Ու հիմա տեսնում ենք իրոք ակնկալիք կա, հա, մարդիկ, որոնք տարիներ Աստվածաշունչ չէին բացել, հիմա հարցեր են գրում, այս համարն ինչ է, այն համարն ինչ է, աղոթում են, կարդում են, նյութեր են նայում, Կիրակնորյան քիչ էր, ասում ենք ամեն օր ենք ուզում հոգևոր խոսք լինի, հիմա մեր էջում մենք օրական 2 անգամ խոսք ունենք, առավոտյան, երեկո, ինչի, որտեղ ակնկալիք կա, կարիք կա, ծառավ կա, ու սա Աստծո գալստյան նշանն է։ Աստված եկել է իր տուն, դրա համար ծառավը մեծացել է, ակնկալիքը մեծացել է։ Իր գալով, իր այցելությունով, իր հանդեպ այդ ճիշտ ինչպես Մագնիսը մոտեցնում են եւ այդ
մետաղի կտորները, երկաթի կտորները սկսում են շարժվել դեպի մագնիսը, չէ՞, հերվից դերմո, իրանք արդեն զգում են դաշտը ազդում է, ճիշտ այդպես, երբ որ Տերը գալիս է մեր ներսի այդ մագնիսը, այդ զգացումը իր կարիքի ուժեղանում է։ Ու հիմա մենք տեսնում ենք այս ժամանակների մեջ, որ մարդկանց մեջ դեպի Աստված կարիքը մեծացել է։ Դետեր են բարձրացել։ Մարդիկ, ովքեր տեսնում են Տիրոջ գործի նշանները, անելիքները։ Ճիշտ է, նաև շատ աղբ կա այսօր, որտեղ միշտ էլ ճիշտ մարգարեների հետ սուտ մարգարեությունն է բարձրացել, միշտ լավագույնի հետ թշնամին փորձել է իր կեղծը, հա, իրականի կողքին կեղծերը առաջարկել, խցկել, բայց ինքնին Աստծո գործը, Աստծո շարժը նկատելի է, որ Աստված մեծ մարգարեական, հա, շարժ կա, մարգարեական պարգևների, մարգարեական կոչումների, մարգարեական ծառայության բարձրացում կա։ Մյուսը, փառաբանությունը ուրիշ որակի է դառնում։ Իսկն գոհության, ուրախության, ճիշտ է երեխեքը տաճարում ինչպես ուրախանում էին, փառաբանում էին, որ մեր մարգարեական խոսքն էլ անկայի բերած ճիշտ դա էր, որ անկեղծ ճանաչելով ով է ինքը, ասում եմ ես հայր եղա, չէ, ու երբեմն իմ անդրանիկն այդ հարաբերության փառաբանությունն է, ոչ թե ինչ-որ բան կորզեցինք, Աստծոս դրա համար ուրախանում ենք, այլ որ ինքը գալիս է ու մենք վերապրում ենք, իրան արդեն ամեն ինչ ա մեզ, անկախ նրանից թե ինչ կլինի, հա, անկախ նրանից թե, չգիտեմ, բացել ենք առանձինը թե չէ, չգիտեմ, աշխատատեղերը հիմա գործում են թե չէ, կապ չունի, այդ իրական փառաբանությունը բխում է իր այդ հարաբերությունից, ոչ թե ուրիշ բաներից։ Ոչ թե իր ձեռքից է բխում, այլ իր սրտից է բխում։ Բխում է նրանից, որ մենք ճանաչում ենք ով է ինքը ու վերապրում ենք իրան, քան թե ինչ-որ հատուկ լավ բաներ անում ես համար։ Ավետարանչությունը, կաղերը բժշկվում են, նա որ չէր քայլում, հիմա վազող է դառնալ։ Ու այս այցելության, այս Տիրոջ գործը, դատաստանը, կարգու կանոնը, կարգադրում իր տնից սկսելը, բերելու է նրան, որ բոլորը, եթե մինչև հիմա կարծում էր, դե ես տկար եմ, կաղ եմ, հա, կամ դե ես չեմ լսում, չեմ տեսնում, կույր եմ, հա, իր այցելությունը բոլորից տեսնող ու վազող է դարձնել։ Չկա մեկը, որին Աստված չկարողանա օգտագործի։ Բոլորից, էլի մարգարեական խոսքը շատ ոչ մեկ չգիտեր ինչի մասն եմ խոսելու, բացի ես ու Տերը ասենք։ Բայց այդ մարգարեական խոսքը եկավ ու հաստատեց, կարող եք ստուգեք, այդ որ ոչ չասես դու տկար ես, չասես ես չեմ կարողացել, ձախողվել ես, որովհետև Տերը քեզ օգտագործելու է։ Եսայի մարգարեության մեջ մի տեղ կա, Եսայի 33:23-ն է։ Էլի խոսում է այդ իր այցելության մասին ու այդ այցելության մեջ, որ բոլորը պաշար են ունենալու։ Գրված է կաղը նույնիսկ փայ է ունենալու, բաժին է ունենալու դրանում։ Ինչի, որտեղ իր այցելության ժամանակ բոլորին բաժին կա, բոլորին հասանելիք կա։ Ինձ ու քեզ։ Ու չգիտեմ դու այս պահին քո մասին ինչ կարծիք ունես։ Մտածում ես դու երևի, չգիտեմ, չգիտես, չես կարող, չի եղել, երբ որ ինքը գալիս է, դու արդեն դառնում ես կարողացող։ Կաղը դառնում է վազող, կույրը դառնում է տեսնող, լուրը դառնում է փառաբանող, որտեղ ոմանք էլ զայրանում են։ Որովհետև տեսնում ենք այն քահանապետները, դպիրները, նրանք ովքեր տեսնում էին, գիտեին նշանները, հասկանում էին ինչ է կատարվում, փոխանակ ներգրավեին դրա մեջ, փոխանակ ընդունեին այդ, փոխանակ միանային դրան, սկսեցին հանդիմանել, լռեցնել, հերիք չի, այդ երեխեքին չկարողացան լռեցնեն, Հիսուսին էին ասում են, չես տեսնում ինչ են աղաղակում, լռեցրա իրանց։ Հիսուս ասաց իրանք լռեն, քայլը կաղաղակեն։ Որտեղ աղաղակելու ժամանակն է, փառաբանելու ժամանակն է, գովելու ժամանակն է, կանչելու ժամանակն է, որ մեր Աստված գալիս է։ Ժամանակն է գործելու, ժամանակն է ավետարանելու, դու կաղ չես և կույր չես, ոչ մեկս, որտեղ Աստված եկել է իր տուն։ Ու եկել է դրա համար մենք դարձել ենք իր շնորհիվ, իր միջոցով, իր հոգով, հա, ինքը գործում է մեզ յուրաքանչյուրիս հիմա, տանելու դուրս այս արդյունքը, այն նորոգված հարաբերության պիտի լինի տանելով դուրս իր ներկայությունը, իր շնորհքը, իր սերը, ավետարանը, ավետարանը ինչ-որ օրենքների, կանոնների ներկայացում չի, դա իր բարության, իր հարաբերության ներկայացումն է։ Դրա համար, եւ որ ասին ինչ ես անում, ասեց գրված այն տունս աղոթքի տուն պիտի լինի։ Որովհետեւ սկսում է այդ հարաբերությունից, սկսում է այդ աղոթքից, ու այդ աղոթքը բերում է թե այդ փառաբանությանը, այդ անկեղծ իրան վերապրելուն,
թե տեսնելուն իր գործ, իր կամքը, իր ներկայությունը, եւ թե վազելու ու տանելու այդ բարի լուրը։ Սիրելի Աստծո ժողովուրդ, հիմա այդ ժամանակն է, Տերը եկել է իր տուն։ Բան է կատարվում, թագավորը մտել է իր քաղաք ու խաղաղությամբ է եկել։ Առանց կրակոցի, առանց չգիտեմ ինչի, հանգիստ, սուսուփուս, Տերը իր տանն է ու գործում է, ու փառքը կա, ներկայությունը կա, զորությունը կա, փառք իրան։ Եկեք մեր անձերը նվիրենք իրան։ Եկեք այդ նախքին կույրի ու կաղի պես պատրաստ լինենք տեսնելու ու վազելու այդ պատգամով, տանելու իր բարի լուրը, որ մեր Տերը գալիս է։ Ու այս գուցե վերջին հնարավորությունն է, այն դատաստանից առաջ, այն չգիտեմ, խավար ժամանակից առաջ, երբ որ կգա խավարել, ոչ ոք չի կարող գործել։ Գուցե հիմա այդ կարճ ժամանակն է, որ կարող են գործել։ Որտեղ կգա ժամանակ, էլ ոչ ոք չի կարողանա գործել։ Դա համար հիմա է գործելու ժամանակը։ Հիմա պետք է պատրաստվել ու այդ ամեն հպարտացած բանը Հիսուսին բերել իր ներկայության մեջ, մեր կյանքում ինչ ունենք, որտեղ ինքը եկել է մեր կյանքի մեջ։ Մեր Աստված, մեր Հայր, շնորհակալ ենք քեզանից, որ դու մեր հայրն ես ու մեր որդի ես մեզ տեսնում ու քո ու մեր հարաբերությունը այդ որդիության ու հորության հարաբերությունը, ով որ դու գալիս ես տուն, չես գալիս մեզ պատժելու, գալիս ես կարգադրելու, ինչ մեր քանդել ենք, խառնել ենք, փչացրել ենք, կոտրել ենք, գալիս ես նորոգես, վերականգնես, որովհետև քո տունը դա աղոթքի տունն է։ Քո տունը բոլորի համար ընդունելության, օրհնության տունն է։ Դու այն մարմնավոր Դավիթի պես չես, ով դուրս թողեց կարիքավորներին, այլ հակառակը, դու եկար ներառեցիր, ավելին դու մեզ դարձրեցիր կարող, մեզ կույրերից դարձրիր տեսնող, մեզ կաղերից դարձրիր վազող Տեր, որպեսզի տանենք քո բարի լուրը, քո սիրո, քո շնորհքի, քո ողորմության բարի լուրը Տեր։ Օգտիր որ ամեն մեկս մեզ ոչ թե տեսնենք որ դες քարոզիչն այն, հովիվն այն, օծյալն այն, մարգարեն այն իրանք են, չէ մենք ենք։ Մենք բոլորս տկար նախքին տկարներս, նախքին կույրերս, նախքին կաղերս, հիմա քո զորավորներն ենք, քո օծյալներն ենք։ Ու հակառակը նրանք, ովքեր ոմն էին կարծում իրենց, օծյալներ, չգիտեմ, քահանապետներ եւ իրանք զայրանալու են, իրանք չեն ընդունելու, իրանք մերժելու են, նեղվելու են, որ դու գործում ես, այդ են սովորական իրանք համար տենց անընդունելի, անհասկանալի, ոչ կիրթ, չկրթված, չպատրաստված մարդկանց միջոցով, որտեղ ինչ որ մերժեց հին Դավիթը, նոր Դավիթի փառքը դարձավ։ Ու մենք քո փառքն ենք Տեր, Հիսուսի անունով Հայր, ահամենք։ Թող քո անունը փառավորվի ու պատրաստիր մեզ այդ գալիք հունցքին, ամեն մեկիս, լինելու տեսնող ու վազող, լսելու քո դետերին Տեր, հասկանալու քո քայլերի, քո ժամանակների նկարագիրը, որպեսզի չշտապենք եւ չուշանանք ու չվրիպենք, որտեղ դու միշտ գալիս ես այդպես, գալիս ես հայտնելով, երբեք տենց քո քեզ սպասողների համար անսպասելի ու անհասկանալի չես գալիս, այլ տեսանելի, լսելի ու հասկանալի, ու մենք սպասում ենք տեսնելու, լսելու ու ճանաչելու քեզ։ Հիսուսի անունով։ Ամեն։